հրաշալի տեսք ունես։ Ոչ, այս ծաղիկներն ինձ չեն սազում։ Ուզում եմ ավելի պայծառ, ավելի… ուտելի… գեղեցիկ։ Հասկանում ես դու, շատ ծաղիկների ծաղկման շրջանն անցել է։ Ինչպես միշտ։ Անտառը շատ մեծ է, ոնց է լինի մի բան կգտնենք։ Ձեր, տոր, անկի, եկեք ծաղիկներ փնտրենք դոյի համար։ Ես դեռ չեմ նախաճաշել, ոչ էլ ճաշել, ոչ էլ ընտրել։ Տոր, նախաճաշից առաջ զբոսնելը շատ օգտակար է։ Դես ինչ գեղեցիկ ծաղիկ է։ Դոր, օգտակար զբոսանքը վերջացավ, հիմա նախաճաշը։ Դոր, քեզ ինչ է։ Սայթաքեցի ռելսի վրա։ Ինչ ռելս, ինչ ես խոսում, մենք անտառում ենք։ Ռելսը դա երկաթուղին է, որտեղ ես երկաթուղի տեսել։ Երկաթուղի չեմ տեսել, բայց գիտեմ, որ կա։ Ոտքը ծառաբնի է դեմ առել, դու էլ կարծել ես, թե ռելս է։ Այստեղ ոչինչ չկա, միայն չոր տերևներ։ Ասում էի, չէ։ Չի կարող պատահել, թե կարող է։ Այն քեզ բան։ Սենսացիա, մենք 5 երկաթուղի ենք գտել, ու շոք է քարշ։ Իսկական, իսկ քշել հնարավոր է։ Ժամանակին հնարավոր էր, բայց հիմա երևի բոլորովին ժանգոտել է։ Ինչ գեղեցիկ է, եթե միայն կարողանայինք նորակել։ Դոր, չեմ կարծում, որ դա հնարավոր է։ Անհնարին ոչինչ չկա, շարժիչը կարելի է փոխարինել նորով։ Իսկ հետո… Իսկ հետո ռելսերը կշարենք շրջանաձև ու սեփական կարուսելը կունենանք։ Շրջանաձև ճանապար։ Ձեր սկանավորի տարածքը, հետո կասեմ, թե ինչ է պետք անել։ Մեկ վայրկյան։ Մեզ պետք են կոճեր, ռելսեր, լուսացույց և շարժիչ։ Դրանք կտպենք տպիչով։ Բուլ, դու դրանք կտեղափոխես։ Տորն ու Անկին կհավաքեն տապալված ծառերը, որպեսզի դրանք չխանգարեն։ Թրակը նախ կտեղադրի շարժիչը, հետո ռելսերն ու կոճերը։ Իսկ ես կտեղափոխեմ բույսերը, որպեսզի չվնասվեն։ Տուրբոզավրեր, առաջ։ Ճանապարհը պատրաստ է, հիմա պետք է կարգի բերել գնացքը։ Հրաշալի աշխատանք է, վաղը մեր գնացքը կկատարի առաջին ռեյսը։ Իսկ մեքենավարն ո՞վ է լինելու։ Մեքենավարը կլինեմ ես, ինձ գլխարկ է պետք։ Միայն թե ասեք, թե որտեղից քաշեմ ու ինչ սեղմեմ։ Ձեր, մեքենավար դառնալու համար նախ պետք է սովորել։ Խոստովանեք, ով է սովորել մեքենավարի գործը։ Շնորհավորում եմ, մեր գնացքը ոչ մի տեղ էլ չի գնում։ Մի անհանգստացեք, գնացքը կմեկնի ճիշտ ժամանակին, վաղն ամեն ինչ ինքներդ կտեսնեք։ Ժամանակին հենց այսպիսի գնացքում ես մեքենավարի օգնական էի։ Ինչ հիշողություններ կան… Դե ինչ, գործի անցնենք, առաջ իմ օգնականներ։ Մեքենավար։
է եղել։ Նա ինձ պատմել է, ասում էր, որ կարոտում է իր աշխատանքը։ Ամեն ինչ նկարել եմ, երրորդ անգամն ենք դիտում։ Ինչ գեղեցիկ ծաղիկներ են։ Ստեփան Պետրովիչ իր այգում է աճեցրել ու ինձ է նվիրել։ Մենք էլ մտածեցինք, որ դրանք քեզ շատ կսազեն։ Սեղմիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Տասնհինգ, տասնվեց, տասնյոթ։ Կատյա, խաղահրապարակ չգնանք, մեկ էլ տեսար նոր ճոճանակներ բերած լինեն։ Չեմ կարծում։ Բայց այդ տղվաղուց չենք եղել, գնացինք։ Մի քիչ էլ, լավ է։ Դե ահա, պակե։ Սա էլ քո նոր ճոճանակները, Պետյա։ Լավ է, դատարկիր։ Սղարան, ճոճարաններ, ճոճանակներ, մենք արդեն մեծ ենք, իսկ փոքրիկները որտեղ են խաղալու։ Պետյա, մենք պետք է օգնենք նրանց։ Մի բան կմտածենք։ Փակել խաղահրապարակը ինչ-որ ճանապար կառուցելու համար, իսկ երեխաները որտեղ են զբոսնելու։ Ահ, պետք է արագ նրանց հետ կապվել։ Ճիշտ է։ Ձեր Պետյան է։ Ինձ լավ եք լսում, ալո։ Տարօրինակ է, ես նրան սովորեցրել եմ ռացիայից օգտվել։ Տուր ես փորձեմ, Պետյա։ Տոր, թրակ, պատասխանեք։ Իր այսօր բախտըդ չի բերում այնքի։ Ես դեռ կախտ եմ։ Ռացիան ոչ ոք չի տեսել։ Ճյուղից էր կախված։ Ուր, անքի, մեզ ձեր օգնությունն է պետք։ Բարի օր։ Հոսում է բուլը։ Ինձ լավ եք լսում, ընդհուված է։ Բուլ, վերջապես։ Շտապ եկեք, ձեր օգնության կարիքն ունենք։ Տուրբոզավրեր, առաջ։ Այո, լուրջ խնդիր է, բայց ամեն խնդիր իր լուծում ունի։ Եկեք ամեն ինչ հողի տակ պահենք, բուլդոզերները, էքսկավատորները։ Ես մի միտք ունեմ, եկեք թունել փորենք։ Թունել, բայց ինչպես։ Էսպես, Անկին ու Թրակը ճոճանակներն ու սղարանները կտեղափոխեն այ այստեղ, բուլն ու Տորը խրամ կփորեն։ Թրակը վերևից բետոնե ծածկեր կտեղադրի։ Իսկ վերջում Թրակն ու Անկին ամեն ինչ կդնեն տեղը։ Իսկ ես ինչ անեմ։ Դու լուսարձակներով կլուսավորես տարածքը։ Իմ լապտերը բավարար չէ։ Այդ դեպքում գործի անցնենք։ Տուրբոզավրեր, առաջ։ Thank you.
այսօր ուղակի հերոս ես։ Իսկ սա ինչ ենք անելու։ Ես մի միտք ունեմ։ Անկի, Տոր, Տրակ, անցան գործի։ Հրաշալի աշխատանք է։ Կամաց։ Վերադառնալու ժամանակն է։ Անցյալ գիշեր անհայտ շինարարների բրիգադը խաղահրապարակի տակ թունել է բորել։ Բուլ, դու ես, լսիր։ Կատարված է բարձրորակ աշխատանք։ Խաղահրապարակը լիովին պահպանված է և նույնիսկ ավելի լավն է դարձել։ Շնորհակալություն մեր անծանոթ բարեկամներ։ Ուրա! Ուզում ես նոր սերիաներն առաջինը դիտել։ Սեղմիր գրասվել կոճակը։ Ուրա, ես աշխարհի ամենալավ դարպասապահն եմ։ Խաղը դեռ չի վերջացել, իսկ գնդակն ուր է։ Կորավ։ Իսկ ով է փնտրելու։ Դարպասապահն իր տեղից հեռանալու իրավունք չունի։ Ես կբերեմ ձեր գնդակը։ Ողջույն, դու ով ես։ Տոբիկ, Տոբիկ ես մոտ։ Այստեղ մարդ է գալիս և նա մենակ չէ։ Տուրբոզավրեր, թաքնվեք։ Փոքրիկներ, մեքենաներ անտառում, տարօրինակ է, իսկ դուք էստեղ ինչ եք անում? Ես նրան ֆուտբոլ խաղալ եմ սովորեցնում։ Տոբիկ, ինձ մոտ, մեկ է էստեղ ոչ մի տակտիր բան չկա։ Ինչ ես ձայնդ գլուխդ գցել, արագ տուն վազիր, այսօր դեռ անասնաբույժի մոտ պետք է գնանք։ Վերջ, գնացին։ Քեզ ինչ եղավ, Անկի։ Ինչ է չտեսար, Տոբիկ աչքը մեր դոյից չեր կտրում։ Բայց ինչու եք զարմանում։ Ի վերջո մեր բոլորից ես եմ ամենագեղեցիկը։ Սպասեք, բա ես, տեսեք, թե ինչ թևեր ունեմ, մկաններ։ Անասնաբույժի մոտից եք գալիս։ Իսկ Տոբիկ նորը։ Ախավ։ Ոնց։ Քաղաքում մի մոտոցիկլիստի հետևից վազեց, ես նրա հետևից վազեցի, կանչեցի, բայց նա այդպես էլ ետ չեկավ։ Մենք պետք է գտնենք նրան։ Իհարկե մենք ձեզ կօգնենք, անգամ չկասկածեք, ինչ որ բան ես ուզում ասել, Տոր։ Քաղաքում շատ փողոցներ կան, կարծում եմ Տոբիկին գտնելու համար մենք պետք է բաժանվենք։ Դու ճիշտ ես, տուրբոզավրեր, առաջ։ Դինոզավրերին բանի տեղ չդնել։ Ա՜յ։
Ինչ կարողացանք տոպիկին գտնել։ Բայց ախրնակը կոր չի։ Նա այնքան փոքրիկ է, իսկ քաղաքն այնքան մեծ։ Լսեցիք? Նա ներքևում է։ Երևի ջրհորի մեջ է ընկել։ Բուլյետոր, հորեք էստեղ։ Անկի, դու պետք է խողովակը բարձրացնես։ Թրակ, դու պետք է զգուշորեն հանես տոպիկին։ Իսկ դուդո, միացրու լուսարձակներդ, որ լավ տեսնենք։ Տուրբոզավրեր առաջ։ Բոլորը գործով են սպահված, իսկ ինձ մոռացել են։ Գուցե ես էլ եմ ուզում հրամաններ տալ։ Գույշ, կամաց, հանգիստ, այ այդպես։ Ուշադրություն, սա պատմական կադր է։ Շունը դինոզավրի ընկերն է։ Սեղմ իր գրանցվել կոճակը ու նայիր տուրբոզավրերի նոր սերաները։ Ինչ հրաշալի օր է։ Դե ինչ, զբաղվենք առավոտյան մարմնամարզությամբ։ Մարմնամարզություն անելու տրամադրություն չունեմ։ Ավելի լավ է գնամ արևահարվեմ։ Հեյ, Անկի։ Լավ է թռնում զերը։ Եթե միան ես էլ կարողանայի։ Քեսմելու է, երևի քնել եմ ուսը երազում եմ տեսնում, զիլ է։ Երբ արտանամ անպայման կխնդրեմ, որ զերն ինձ թռնել սովորեցնի։ Զեր, զեր, սպասիր։ Անկի, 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 քնել ես ինչ է։ Ազեր, երազումս այնպես էի թերչում։ Չես կարող ինձ սովորեցնել։ Թերչել, ոչ մի խնդիր, հիմա կսովորեցնեմ։ Թրիչքներին անցնելուց առաջ պետք է յուրացնել անվտանգության տեխնիկան։ Իսկ երբ ենք թռնել սովորելու։ Համբերություն, նախ անվտանգության տեխնիկան, ուրեմն այսպես։ Եվ վերջը, հարցեր կան, Անկի, քնել ես ինչ է։ Ով է քնել, շատ ուշադիր լսում եմ, շատ։ Ուրեմն, կարող ենք անցնել թռիչքներին, թռիր, միայն ոչ շատ բարձր։ Ես, բայց ես թռչել չգիտեմ։ Գլուխը ստարար քո անվտանգության տեխնիկայով, ահա որ է, նույնիսկ մոռացել էի, որ դու թռչել չես կարող։ Դե լավ, մի բան կմտածենք։ Խնդրեմ, ասացի չէ, որ մի բան կմտածենք։ Իսկ դու վստահ ես, որ սա անվտանգ է։ Իհարկե, չէ, որ սա կաղնու կեղև է, երկաթից ավելի ամուր։ Հաշվարկներում փոքրիկ սխալ է եղել։ Որ արագություն հավաքես, թռիչ։
ողջույն ընկերներ, իսկ որտեղ են Զերն ու Անկին? Մի քիչ է Լուկա հայտնվեց երկնքում. Թռիչքուղին մի քիչ կարճ էր, հաջորդ անգամ կստացվի. Իսկ ինչ է այստեղ կատարվում? Հիմա ամեն ինչ կբացատրեմ, Անկին խնդրեց, որ իրեն թռչել սովորեցնեմ, դե ես էլ. Ձեր, սայլակը հենց այնպես թռչել չի կարող, դրա համար ցատկահարթակ է պետք. Ցատկահարթակ? Սա հարթակն է, որտեղից սկսվելու է թռիչքը. Սրանք բռնակներ են սայլակի համար, սրանք ցատկահարթակի ամրակներն են, իսկ սա հարթակն է, որտեղ Անկին վայրեջք կկատարի. Իսկ ես իրոք կթռչեմ? Իհարկե, խնդիրը բարդ է, բայց անկարելի ոչինչ չկա. Տուրբոզավրեր առաջ! Ուրեմն այսպես, Բուլն ու Տորը պատրաստում են ցատկահարթակը, Դրակն ու Անկին շինանյութ են հավաքում, Զերն ու Դոն նշումներ են անում վայրեջքի համար. Շշմելու բան կստացվի. Հաջողություն, Անկին. Տես, դելտապլանը չկորցնես, մենք այն տատիկի սիրելի սփռոցից ենք պատրաստել, պետք է վերադարձնենք. Պատրաստ, ուշադրություն, առաջ. Զգույշ, լապ, լապ, աչ, աչ, ձախ, ձախ, այ, տեսար, կես թրչել սովորեցրի. Ուղակի, շշմելու էր. Իսկ դու կարող ես սովորեցնել ինձ ծանրություն բարձրացնել. Իհարկե, միայն սկզբում ստիպված ես յուրացնել անվտանգության տեխնիկան. Հավանիր այս տեսանյութը և մենք ավելի հաճախ կհայտնվենք. Ընկերներ, գործերը ո՞նց են, ինչու եք տխուր? Ուղղակի տխուր հանգստանում ենք. Ահ, շոք է, նույնից քաղալ չեմ ուզում. Ուրեմն եկեք գնանք լիճ, լողանալու. Ահ, այս եղանակին լիճ, հիմա քաղաքի կեսն են տեղ է հավաքվել, ամբողջ քաղաքը. Ինչ գիտեք, Ձեր, թռիստուգիր. Հազիվ էի հարմար տեղավորվել. Ձեր, պարզե, պարզե, արդեն թռչում եմ. Այ քեզ բան. Հիմա Ձեռը մեզ ամեն ինչ ցույց կտա. Ոյ, զեկուցում եմ, մարդ չկա, բայց այստեղ լողանալն անհնար է. Ահա որ է, սա այսպես թողնել չի կարելի. Օփի աղբը կարող ենք հավաքել, բայց ինչ անել ջրում եղածի հետ, ինչ? Պետք է մի բան մտածել. Մտածեցի, մենք լաստ կկառուցենք, լաստի վրայից կնետենք ցանցն ու ամեն ինչ կհավաքենք, իսկ հետո աղբը կտանենք քաղաք վերամշակման. Լաստի վրա չենք տեղավորվի, եթե նույնիսկ տեղավորվենք, կխորտակվենք. Գիտեմ, թե ինչ պետք է անել, օգտագործենք հեծանիվը. Նման բան համացանցում եմ տեսել, լաստը կշարժվի հեծանվի հաշվին. Ինչ, բայց ինչպես? Տեսեք, սա լաստն է, իսկ կենտրոնում կդնենք հեծանիվը, որը և կշարժի լաստը. Ես կնստեմ հեծանվի վրա, իսկ Կատյան կնետի ցանցը, իսկ դուք կօգնեք կառուցել լաստը. Հրաշալի միտք է. Ինչ որ բան եմ բաց թողել. Մենք լաստ ենք կառուցում լիճը փրկելու համար. Անկի, դու կհավաքես կոտրված ծառերն ու կփոխանցես ինձ. Դրակ, դու կմշակես գերաններն ու կամրացնես հեծանիվը. Իսկ ջրաշուշաններն ու մնացած ջրային բույսերը? Չէ որ դրանք շատ նորբ են, եթե ցանցով դիպչենք ցողուններին,
դրանք կկոտրվեն և բույսերը կմահանան։ Այնտեղ, որտեղ ջրաշուշաններն են, աղբը ձեռքով կհավաքենք։ Դու ինձ ափից կհուշես, որ ոչինչ բաց չթողնեմ։ Իսկ ես, ազնիվ չէ, ես էլ եմ ուզում հուշել։ Եթե ուզում ես, վերևից կհսկես ամբողջ լճի մաքրումը։ Ճիշտ է, հսկելն ինձ մոտ շատ լավ է ստացվում։ Տուրբոզավրեր, առաջ! Վստահ եք, որ կլողա։ Հաշվի առնելով բոլոր գործոնները, գումարած հեծանվի քաշը և ընդհանրապես։ Լողում է, լողում է, ուրա։ Հիմա նրանք կհավաքեն աղբն ու ամեն ինչ լավ կլինի, իսկ դու չէ իրավատում։ Ուղղակի մի քիչ կասկածում էի։ Այնտեղ էլի շիշկա, մի հատ էլ, ահա, բաց թողեցիք, ահա, լավ է։ Զգոշ եղեք, ջրաշուշաններն արդեն մոտ են, ընտեղ պահածոյի տուպ կա, պետք է վերցնել։ Այնտեղ էլի աղբ կա, այնտեղ էլ, ինչ ծանր աշխատանք է։ Իսկ հիմա տրակը կմամլի աղբը և մենք այն կտանենք քաղաք վերամշակելու։ Լսեք, հենց նոր հիշեցի, ախր մենք նույնիսկ չլողացանք։ Սեղմիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Օրյա, տուր մի քիչ էլ ես խփեմ, սա մեր երկուսի նվերն է։ Հիմա իմ հերթն է։ Արդեն իմն է։ Լավ խփիր, 10 անգամ։ Պետյա, ինչ ես կարծում, Ֆեդյան ու Բորյան երբև է թմկահարներ կդարնան։ Անհնարին ոչինչ չկա։ Այդ ուր եք գնում, հոտոպտու հավաքելու, արի մեզ հետ։ Չեմ կարող, ես Ֆեդյան փորձ ենք անում։ Հանկարծ չմոլորվենք, արի վերադառնանք։ Պետյա, լսիր, սա ուղղակի աղբյուր է, ափսոս, որ տնի ծեռու է։ Հեռու է։ Երևում է մենք տանը մյուս կողմից ենք մոտեցել։ Տունը այն կողմում է։ Ուրեմն այսպես ինչ ունենք, ճահիճ մեկ հատ, չոր գերաններ, մեկ, երկու, երեք,
Ենտեղ է լիկա։ Մտածեցի, չոր կղզյակների միջև գերաններով կամրջակներ կկառուցենք։ Ես ու թրակն այստեղ կաշկտանք կոտրված ծառերը, տորը դրանք մասերի կբաժանի, անկին կտեղադրի ուր որ պետք է։ Այդպես կպահպանենք տեղի բնությունը, այստեղ այնքան հազվագյուտ բույսեր կան, սա բնապահպանական արահետ կլինի։ Իսկ ես ձեզ կլիցքավորեմ դրական տրամադրությամբ։ Տուրբոզավրեր, առաջ։ Սա կադր է։ Հենց հիմա ջնջիր, զեր։ Արագ, ինձ դուրս հանեք այստեղից։ Գործարկում ենք բնապահպանական արահետը։ Սպասեք, սա դեռ մոլորը չէ։ Ինչ հետաքրքիր բույսը։ Սա ծողախոտ է, գիշատիչ բույս է, սոսի ինձ ունի, որի օգնությամբ բռնում է իր որսին։ Ոչ։ Դու նրա համար շատ խոշոր ես, ծողախոտը միայն միջատներ է որսում։ Խնդրեմ, դեպի աղբյուր տանող ճանապարհը բաց է։ Շնորհակալություն, բարեկամներ, դուք իսկական ընկերներ եք, մենակ գլուխ չենք անի։ Հիմա բնական աղբյուրի ջուր կխմենք, հրաշալի է։ Ինչ հետաքրքիր բույսեր ունենք, տեսնես ով է այս բոլորը մտածել։ Մենք այս աղբյուրի մասին ոչինչ չենք իմացել, ջուրն էլ այնքան համեղ է։ Այ, սա ինչ է։ Մեկ է ես չեմ հասկանում, ոնց կարելի է մեկ օրվա մեջ սովորել թմբուկ նվագել։ Ուզում ես նոր սերիաներ առաջինը դիտել, սեղմիր գրանցվել կոճակը։ Տեսեք ինչ անձրև է։ Հուսով եմ մինչև ծննդյան տարեդարձդ կդադարի։ Անհամբեր սպասում եմ տատիկի դարչինով թխվածքին, աշխարհի ամենահամեղ թխվածքն է։ Շատ ափսոս, լավ, կփորձեմ մի բան մտածել։ Նրանք չեն կարող առաքել այն ամենն, ինչ պետք է թխվածքի համար, սողանքը փակել է ճանապարհը։ Մենք մի բան կմտածենք, տատիկ։ Իսկապես, ճիշտ եք ասում, հրաշալի կլիներ։ Տուր ցուցակը, տատիկ, մենք ամեն ինչ կբերենք։ Անհնարին ոչինչ չկա։ Փոթորիկն ավարտվեց, որոտը սարսափելի էր։ Երկնքում աղմուկն այնքան բարձր էր, բայց ես փորձում էի չվախենալ։ Պետք չի ինձ լուսանկարել, շուրջս ամեն ինչ թափթփված է։ Վախճույն, ընկերներ, ամպրոպն այստեղ ոչինչ չի կանդել։ Չէ, բայց ամեն ինչ ցակուցրիվ է եղել։ Հենց նոր վերջացրինք մաքրությունը։ Հո, եկավ է, մեզ օգնություն է պետք։ Thank you.
Ճիշտ, որ առանց մեզ գործը գլուխ չի գա։ Բուլ, Անկի, Թրակ եւ Տոր, պետք է մաքրեք ճանապարհը։ Իսկ մենք։ Իսկ մենք ինչ անենք։ Մենք գնում ենք մթերք գնելու։ Պետք է այնպես անել, որ Դոն հաղթահարի սողանքը։ Պաշտում եմ գնումները, գործի անցնենք։ Շինիմ ետևից։ Առաջ, հետևիր նրան դո։ Թրակ, լուծիր քարերի և ծառերի հարցը։ Անկի և Տոր, եկեք ինձ հետ, պետք է կեղտը մաքրենք։ Լավ, մենք աշխատենք Տորի հետ։ Գը, մը, ոչ, մենք աշխատենք կեղտի հետ։ Ցանկապատ է պետք, գերանները կպատրաստես, Թրակ։ Մի հենասյունն արդեն պատրաստ է։ Հրաշալի է տուրբոզավրեր, իսկ սա տատիկի համար է։ Ծննդյան թխվածքի ժամանակն է։ Թխվածքը հավանեցիր։ Իսկ սա յուրահատուկ նվեր է յուրահատուկ ընկերներից։ Շնորհակալ եմ, Իպոլիտ։ Ինչ լավ օր է, չէ՞, տուրբոզավրեր։ Հիմա ավելի լավը կդառնա։ Իպոլիտին շատ դուր եկավ ձեր նվերը, ու նա սա ձեզ ուղարկեց։ Ով է ուզում քաղցր, դարչինով թխվածք։ Ես եմ ուզում, ես սուղակի պաշտում եմ դարչինով թխվածք։ Շնորհակալություն։ Սեղմիր գրանցվել կոճակը ու նայիր տուրբոզավրերի նոր սերաները։ Ահա, հիմա նորից կարելի է ֆուտբոլ խաղալ, եթե Թրակն իհարկե նորից գնդակին չկանգնի։ Պետյա, նայիր երկանքին, այս ամենն ինձ բոլորովին դուր չի գալիս։ Չլինի թե անձրևից ես վախենում։ Իհարկե ոչ։ Բում։ Մանկապարտեզ է, ասնիվ խոսք։ Ոչինչ, հիմա Պետյան ու Կատյան կգան, ու մենք կխաղանք։ Ոնց որդե ադրև է սկսվում։ Չէ, հա, երկար չի տևի։ Ձեր, չես նա երկինքը երբ է պարզվելու։ Թողից։
Ձեր, քեզ հետ ամեն ինչ կարգին է։ Հա, չէ, ընդեղ փոթորիկ է, սև մրկահողմ, որն իր ճանապարհին սրբում տանում է ամեն ինչ, և այն այս կողմ է շարժվում։ Պետք է թաքցնենք բազան, որպեսզի մրիկը չվնասի։ Դե դա պարզ է, իսկ մեր ընկերները, նրանց հետ ինչ է լինելու։ Խուճապի չմատնվել, մենք անպայման կգտնենք Պետյային ու Կատյային ու կզգուշացնենք նրանց։ Պետյա, Կատյա, լսում եք։ Թաքնվեք անվտանգ տեղում, մրկահողմ է մոտենում, շուտով ձեզ մոտ կլինենք, ձեր կոորդինատները մեզ մոտ են։ Նստեք, արագ, մրկահողմը դեպի քաղաք է շարժվում։ Պետյա, պետք է տատիկին զգուշացնենք և հարևաններին։ Ինչ լավ է, որ ձեզ հանդիպեցինք, մրկահողմն այս կողմ է շարժվում։ Ինչ? Անպայման մի տեղ թաքնվեք, օրինակ նկուղում։ Գնանք։ Ինչ ամպրոպ է, ահա որ է։ Տատիկ, սա ոչ թե սովորական ամպրոպ է, այլ մրկահող։ Պետք է թաքնվենք նկողում։ Գնամի Պոլիտի հետևից։ Բարսիկ, Բարսիկ, տեսնես սուր կորավ, կարծում ես արդեն նկողում է, դե լավ գնանք։ Կենթանին վտանգի մեջ է, տուրբոզավրեր, առաջ! Չի վնասվել, միայն ցախանոցն է փլվել։ Հա, սա մաքրելու համար երկար ժամանակ է պետք։ Ինչու երկար, իսկ մենք ինչի համար ենք։ Դու ճիշտ ես, ես ու անկին կհավաքենք տապալված ծառերը։ Տոր և դո, հավասարեցրեք հողը։ Տրակ, հավաքիր փայտի կտորներն ու վերանորոգիր ցախանոցը։ Ձեր։ Ես կօգնեմ տրակին վերանորոգել ցախանոցը, կարևոր ցուցումներ կտամ։ Շատ շնորհակալ եմ։ Ուրեմն ոչինչ չեմ անի, և ընդհանրապես ես հոգնել եմ, կատվին եմ փրկել, քիչ էր մնում քամին ինձ էլ նրա հետ տաներ։ Դե լավ, հանգստացիր, տուրբոզավրեր, առաջ։ Բախտներս բերեց, փոթորիկը մեզ համարյա չի վնասել։ Իրոք որ, միայն թե չեմ հասկանում, ինձ թվում է ցախանոցն ավելի փոքր էր։ Իմ կարծիքով ոնց կար ենպես էլ մնացել է։ Ես որ տարբերություն չեմ տեսնում։ Հավանիր այս տեսանյութը և մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Տեսեք, տեսեք ինչ եմ գտել, երևի զբոսաշրջիկներն են մոռացել։ Սա տիեզերական հրթիռ է, սրանով կարելի է թռչել աստղերի մոտ, այլ մոլորակներ։ Իսկ դա վտանգավոր չէ։ Մենք հո չգիտենք, թե ուրիշ մոլորակներում ինչեր կան։ Ոնց թե չգիտենք, ահա, ամեն ինչ նկարված է, այլ մոլորակներում ապրում են մեր ազգականները։
Ես մեկն ինձ է նման, գուցե հոր եղբայրս է։ Այ կեզ բան, զերո հոր եղբայր ունի։ Կամ հորաքույր, ինչ տարբերություն, ուզում եմ նրանց հյուր գնալ։ Բայց չեմ որ մենք տիեզրանավ չունենք։ Մենք գիտենք թե այն ինչ տեսք ունի, կարող ենք կառուցել։ Այո, ճիշտ է, և ես կլինեմ առաջին թռչող դինոզավրը տիեզերքում։ Տասնհինգ, տասնութ, 25, վերջ։ Ապրես, 25 կկանիստ արդեն արեցիր, հիմա հրում վարժությունը։ Իսկ առանց դրա տիեզերը գնաս դառնալ չի կարելի։ Չի կարելի, այ էստեղ ամեն ինչ գրված է։ Դե ինչ, խնդիրը բարդ է, բայց անհնարին ոչինչ չկա։ Տուրբոզավրեր, առաջ։ Ալի տիեզերանավ ստացվեց շատ լավն է, ես էլ եմ ուզում այլ մոլորակներ թրչել։ Ուրեմն ստիպված ենք սրանից 5 անգամ ավելի մեծ տիեզերանավ կառուցել։ 6 Իսկ ուր է մեր տիեզերագնացը? Տիեզերագնացը հոգնել է։ Հրթիրը պատրաստ է թրիչքի։ Ձեր, զգույշ կլինես։ Մի անհանգստացեք, ես արակ, մի վարկյանում կվերադառնամ։ Սկսում եմ հետ հաշվարկը, 5, 4, 3, 2, 1, մեկնար։ Հեյ, լսեք, իսկ ուր են կրակը, փոշին ու մնացած բաները, ինչու ոչ մի տեղ չեմ թրչում։ Օհո, ես ինչ եք անում? Հրթիր էինք բաստողնում տիեզերք, բայց չթրավ։ Ուզում էի աշխարհի առաջին թռչող դինոզավր տիեզերագնացը լինել, բայց ոչինչ չստացվեց։ Հրթիրը կառուցեցինք ճիշտ նկարում պատկերվածի նման, բայց մի բան չի։ Հրթիրը շատ լավն է, բայց միևնույնն է թռչել չէր կարող, չէ որ շարժիչ չունի։ Իսկ հրթիրի շարժիչը շատ բարդ կառուցվածք ունի, ինքներս պատրաստել չենք կարող։ Խնդրեմ, այդպես էլ գիտեի։ Մի հուսահատվեք, ես մի միտք ունեմ, հրթիրը կտեղադրենք այգում և երեխաները տիեզրագնաց, տիեզրագնաց կխաղան։ Հրաշալի է, Կատյա, բայց նախ հրթիրը պետք է քանդենք, տեղափոխենք այգի և նորից հավաքենք։ Տուրբոզավրեր, առաջ։ Դո, միացրու լուսարձակները, թրակ, անկի, սկսեք հավաքել ու տեղադրել հրթիրը։ Ձեր հետևիր, որ հրթիրը խիստ ուղայած դիրքում լինի։ Տուրբոզավրեր, առաջ։ Դե, գնացինք, միայն թե ոչինչ չեմ տեսնում։ Հրթիրը թեքվել է, պետք է ավելի ուղիղ տեղադրել։ Երազանց է, հրաշալի աշխատանք է։ Իսկ ստորջերի աբատի սկաֆները շարժիչ ունեն, ուզում եմ լինել աշխարհի առաջին պտերոդակտիլը։ Ինչ ասացի, որ…
Թողմիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Վայ, լուսատը տիկներ, ես էլ եմ այսպես ուզում։ Ոչ, արդեն ուշ է, պետք է տուն գնալ։ Ինչ լարակ ասա։ Դե բացվիր։ Ոչ, մեդալիոնս եմ կորցրել։ Տղաներ, բացեք դուրը։ Ինչ է կատարվում։ Անկի։ Գուցե պետք է սենյակում մնամ։ Բայց ախր դռնից ներս չես անցնի։ Մենք էլ մեզ դուր կկառուցենք։ Չէ, հիմա քնենք։ Ահա։ Իսկ մեդալիոնն առավոտյան կփնտրենք։ Ինձ մի բաժակ ջուր կտանք։ Թակոցին ոչ ոք չի պատասխանում։ Այստեղ եմ ընկել, այս կողմերում պիտի լինի։ Ահա թե որտեղ ես։ Մենք էլ քեզ էինք փնտրում։ Ո՞ր էր ամբողջ գիշեր։ Նա մեզ մոտ է գիշերել։ Ես մեդալիոնս եմ կորցրել։ Վայ։ Ոյ, բազարի ուրվականներ են։ Չէ, ուրվականներ չեն։ Ինչ որ մեկ անկի մեդալիոնն է գտել։ Այդ ինչ որ մեկը մոտ է։ Մեդալիոնները հեռավորության վրա չեն աշխատում։ Այսպես ծնգում է, իսկ այսպես չի ծնգում։ Ծնգում է, երբ շուրջը ծառեր կան։ Այդ ինչ եք բռնել։ Կուզեք փոխանակվենք։ Ոչ։ Ֆեդյա, Բորյա, մոռացել եք, որ խոստացել էիք օգնել ինձ այգում։ Հա, ճիշտ է, Նորա մորաքույր։ Դրսում իհարկե հետաքրքիր է, բայց չէ, որ դուք խոստացել եք։ Լավ կլինի, եթե մինչև վաղն ամեն ինչ պատրաստ լինի բույսերը տնկելու համար։ Այսօր աշխատել չեմ ուզում։ Ես էլ չեմ ուզում։ Այդ դեպքում մենք առաջարկ ունենք։ Բայց դրա դիմաց մենք մեդալիոնն ենք ուզում։ Պետք է հողը հերկել, պարզ է բարեկամներ։ Այո։ Պարզ է։ Պարզ է, ոչ մի խնդիր։ Դրանից էլ հեշտ բան։ Դե, ինքներդ գիտեք։ Բոլորին կրկնացնեք։ Լավ, ուրեմն սկսենք։ Տուրբոզավրեր, առաջ։ Հրաշալի գործարեցիք։ Շատ գեղեցիկ է, թե և կեղտոտվեցիք։ Ինչ եք անում։ Սա նրա համար է, որ Ֆեդյան ու Բորյան պահեն իրենց խոստումը։ Դուք նույնիսկ տնկել եք իմ փոխարեն։ Ուրեմն պաղպաղակի է կարժանի։ Գնամ դրամապանակը սպերեմ։ Այո։ Դե լավ տղաներ, տվեք։ Գուցե մեզ պահենք,
Նորա մորաքույրը չգիտի, որ սա դուք եք արել։ Կիմոնո, եթե նրան սա ցույց տա։ Անկի, մյուս անգամ ուշադիր եղի։ Ահ, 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 ահ